Հայր Հայաստանի աղաշնորհ Անդրանիկ Բևանյանին։ Ողջույն, արգելի հայրենակիցներ, ողջույն, վաղաշապատ։ Մենք ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել նոյեմբերի 16-ին կայանալիք վաղաշապատի ավարտանու արտահայտությանը։ Դա սովորական ընտրություն չի լինելու։ Դա լինելու է արժեհամակարգային, բարոյական, քաղաքական, կառավարչական տեսականների ընտրություն։ Մի կողմում ուրախողների դաշինք է իդեմս քաղաքացիական պայմանագրի և հանրապետության, մեկը հորանցած ճանապարհն է ուրացել, Արցախն է ուրացել, հայոց ցեղասպանությունն է ուրացել, Արարատն է ուրացել, սեփական հայրենիքն է ուրացել, իսկ մյուսը սեփական եղբոր անցած ճանապարհն է ուրացել, և էլի Արցախը և մեր մյուս արժեքներն է ուրացել։ Ուրացողների դաշինքին մենք հարկադրում ենք ազգային քաղաքականը։ Նիկոլ Փաշինյանը 7 տարվա ընթացքում պատերազմ, պարտություն, ավերջ, մահերջ և փնուզումներ է բերել։ Նա կրկնում է բոլոր այն ձախողակ, դավաճան և հակազգային գործիչների ճանապարհը, որոնք իրենց երկրներին փնուզումներ են բերել։ Ուկրաինայում Զելենսկին, Վրաստանում Սաակաշվիլին, ժամանակին նաև Ադրբեջանում Էլչիբեյը արեցին ու անում են այն, ինչ արել է և պատրաստվում է անել Նիկոլ Փաշինյանը։ Հետևաբար, վաղաշապատցիները պետք է իմանան, որ վաղաշապատը նոյեմբերի 16-ին դառնալու է Հայաստանի Հանրապետության ողջ հայության քաղաքական մայրաքաղաքը, որովհետև այս ընտրությունները կարևոր ճակատագրական նշանակություն են ունենալու։ Վաղաշապատցիներն ունեն ընտրական իրավունք և փաստորեն քվեարկել են նաև երևանցիների համար, գյումրեցիների համար, վանաձորցիների համար, մեր մյուս քաղաքների ու մարզերի համար ու նրանց փոխարեն։ Վաղաշապատցու պատասխանատվությունը ըստ այդմ շատ մեծ է։ Դուք կատարել եք ոչ միայն համայնքի կառավարման, այլև արժեքային ընտրություն։ Մենք պետք է միասնաբար պաշտպանենք հայ առաքելական սուրբ եկեղեցին։ Մենք պետք է պաշտպանենք մեր սրբազաններին։ Երեք գիտեք, Միքայել Սրբազանը կոչ էր եղել վաղաշապատցիներին և ասել էր, որ անպայման մասնակցեն և իրենց քվեն տան։ Մենք բոլորս նաև մեր քրիստոնեական պարտքը ունենք տալու բանտերում տանջվող մեր հայրենակիցներին և եկեք հիմա միասնաբար ծափահարենք բանտերում Հայաստանի համար տառապողներին, մեր սրբազաններին, մեր քաղաքակրթարներին։ Մենք հայ առաքելական սուրբ եկեղեցին պաշտպանելու ենք Հաշարզադեի հրահանգած մեր եկեղեցու դեմ հարձակված Նիկոլ Փաշինյանից։ Մենք պաշտպանել ենք կոռուպցիայի ու թալանի զոհ դարձած մեր վաղաշապատը քաղաքացիական պայմանագրից ու հանրապետությունից։ Հանրապետությունը չանկերտների մեջ, դրանք երկրան չկան։
մենք պաշտպանելու ենք մեր երեխաների ապագան, որպեսզի նոր պատերազմ չլինի, նոր ավերածություններ չլինեն, նոր պարտություններ չլինեն։ Մենք բոլորս տեսել ենք, թե ինչ տեղ ունեցավ Արցախի հետ։ Դրա թիվ մեկ պատասխանատու մեղավորը Նիկոլ Փաշինյանն է ու իր գլխավորած խմբակը։ Այսօր Ալիևը հոխորտում է, որովհետև մենք կորցրել ենք Արցախը։ Ոմանք չգիտակցեցին Արցախի գինը, Արցախի նշանակությունը։ Ու այսօր մենք կանգնած ենք արդեն Հայաստանի Հանրապետության լինել չլինելու հարցի առաջ։ Ու որպեսզի Ալիևի ախորժակը չբացվի, Սևանին այլ անվանում չտա, Երևանում այլ անվանում չտա, Վաղարշապատին այլ անվանում չտա, մենք պետք է մեր ձեռքը վերցնենք մեր երկիրը կառավարելու, մեր երկիրը զարգացնելու, մեր երկրի համար իրական խաղաղություն ու անվտանգություն ապահովելու պատասխանատվությունը և մերժենք օրվա իշխանությանը բոլոր հարթակներում։ Կիրակի օրը յուրաքանչյուր քաղաքացի պետք է իմանա, որ եթե ինքը չի գնում է վրա տեղամաս, ուրեմն թիկունքից հարվածում է խրամատում կանգնած զինվորին։ Յուրաքանչյուր վաղարշապատցի պետք է իմանա, որ եթե ինքը ձայնը տալիս է քաղաքացիական պայմանագրի կամ նրա կցորդների, ուրեմն թիկունքից հարվածում է մեր զինվորին, Երևանին, Էջմիածնին և մեր պետությանը։ Յուրաքանչյուր վաղարշապատցի պետք է իմանա, որ ձայնը տալով ազգային ուժերին և մասնավորապես Մայր Հայաստանին ինքը իր ձեռքն է վերցնում քաղաքը, համայնքը, երկիրը կառավարելու պատասխանատվությունը։ Հայր Հայաստան! Հայր Հայաստան! Հայր Հայաստան! Մեզ համար շատ կարևոր է, որպեսզի փոփոխությունների մասնակից դառնալ ամբողջ Վաղարշապատի բնակչությունը, գյուղական թե քաղաքային համայնքը ներկայացնող։ Մենք ձեզ կոչ ենք անում, ձեր ձեռքը վերցնել, ճակատագիր կառուցելու իրավունքն ու պատասխանատվությունը և համոզված ենք, որ այդ դեպքում բոլորս կունենանք երջանիկ, անվտանգ ու խաղաղ ապագա։ Մայր Հայաստան!